Օրեր առաջ հայտնի դարձավ, որ տարբեր բուհերի հայբանասիրության ֆակուլտետ ընդունվելու համար պարտադիր քննությունների ցանկից հանվել է հայոց լեզու և գրականություն առարկայից բանավոր քննությունը։ Դեկանի խոսքով, ելնելով դիմորդների թվի պակասից, շատ բուհեր, այդ թվում Երևանի պետական համալսարանը կրճատել է ընդունելության քննությունների քանակը։ Առաջարկը ներկայացնում է բուհը, ընդունում նախարարությունը։ Որպեսզի 3 քննություն չլինի, մեկը գրականությունը կրճատել ենք, որը մոտավորապես մոտ է այդ գրավոր քննության բովանդակությանը և հնարավորություններին գիտելիքները ստուգելու։ Եթե մի քննություն կարող է հավասարապես ստուգել և բանասերին, և տնտեսագետին, և այնպիսի բաժիններ, որոնք կապ չունեն բանասիրության հետ, ինչպես կարող է համահավասար մոտեցում լինել, չէ՞ որ բանասերի բանավոր խոսքը անտարակույս պիտի տարբերվի, և հաստատ այդ 70 հարցից, եթե 20-ը կամ թեկուզ մի քիչ ավելի գրականություն են, դարձյալ դրանք չեն կարող աշակերտի մղել այնպիսի աշխատանքի, ինչ որ ենթադրում է բանավոր քննությունը, հաստատ շատ ու շատ բնագրային գործեր չեն կարդալ աշակերտները, և կբավարարվեն միայն բերուցականերով կամ դասագրքի մատուցած նյութով։ Եվ ինչու միայն գրականությունը, հայոց լեզվի խորքային իմացությունն էլ է պահանջում բանավոր քննությունը, քերականական լայն խոր իմացություն։ Հայբանասիրության ֆակուլտետի դեկանը նշում է, այսօր բուհերը լուրջ ֆինանսական խնդիրներ ունեն, ուստի ամեն ինչ անում են, որ հնարավորինս շատ ուսանող ունենան։ Բուհերը գոյատևում են հիմնականում ուսանողների վարձերի շնորհիվ, եւ այդպես շատ քիչ տոկոսով են ներդրումներ անում, դրա համար բուհերը ստիպան դիմում են այն քայլին, որը հնարավոր է, որ դիմորդների քանակ շատ թե քիչ ապահովի։ Առաջին հերթին անհարգալից վերաբերմունք է սեփական ժողովրդի նրա գրականության մշակույթի նկատմամբ, եւ չէր կարելի հայ գրականությունը հանել քննությունների ցանկից, տեղը դնել օտար լեզու, եթե նպատակ ունեին, ասենք, թեթևացնել ինչ-որ չափով բերը քննությամբ, ապա կարելի էր օտար լեզվի փոխարեն գոնե սեփական հայ գրականության ցանկը, հեղինակների ցանկը փոքրինչ կրճատել կամ որոշ թեմաներ դուրս գային։ Թե մասնագիտական, թե ապագա բանասերների շրջանում այս փոփոխությունը լուրջ մտահոգության տեղիք է տվել։ Իմ անձնական կարծիքին է, որ առհասարակ պիտի լինի գրականության քննություն բանավոր, որովհետև կենդանի շփումը դիմորդի հետ շատ ավելի հստակ է պարզում նրա գիտելիքները։ Պետք է տարբերվեն բանասիրական գնացող շրջանավարտը և, ասենք, օրինակ, տնտեսագիտական գնացողը։ Եթե մյուս բաժիններ ընդունվելու համար հանձնում են հայոց լեզու գրականություն գրավոր և անգլերեն գրավոր, ապա պետք է բանասերը իր խոսքով, գեղարվեստական գրականության իր իմացությամբ, քերականական կանոնների իմացությամբ գոնե տարբերվի այլ բաժիններ գնալուց։ Հայոց լեզուն ու գրականությունը օտար լեզվով փոխարինող որոշումը ըստ մասնագետների նախ եւ առաջ ուղիղ հարված է հասցնում հայագիտությանը։ Հայտնի չէ, թե այս որոշումից հետո դպրոցներում աշակերտներն ինչ չափորոշիչներով այսուհետ կուսումնասիրեն առարկան։ Գոնե հայոց պատմությամբ փոխարինվեր բանավոր քննությունը։ Այսօրվա դպրոցի հիմնակարային առարկաներն են հայոց լեզու գրականություն, հայոց պատմություն, որովհետև ինչ խոսք չեմ նսեմացնում յուս առարկաների կամ օտար լեզուների դերը, բայց այսօր իսկապես մենք ունենք հայապահպանության խնդիր, և հայագիտությանը պետք է այս մթնոլորտում, այս պայմաններում ավելի մեծ ցարկ տալ հայագիտությանը և հայագիտական առարկաներին։ Այսինքն ի՞նչ է նշանակում անգլերենը մեր երկրում պետք է ունենա իր տեղն ու դերը, իսկ հայ գրականությունը պետք է դուրս մղվի պարտադիր քննությունների ցանկից։ Սա ի՞նչ է նշանակում։ Ես միանշանակ դեմ եմ այս որոշմանը, և սա անպայման պետք է վերանայվի։ Աշակերտները այսքան ժամանակ բավականին աշխատանք են կատարել, ամիսներով, տարիներով, և ասեմ, որ հաճույքով են կատարել այդ աշխատանքը, որպեսզի հանձնեն բանավոր քննություն և ընդունեն բանասիրական ֆակուլտետ։ Հիմա մի շարք աշակերտներ կանգնած են անգլերեն սովորելու խնդրի առաջ, որովհետև մնում են ամիսներ, և օտար լեզու պետք է սովորեն նրանք, և պետք է սովորեն այն մակարդակի, որ կարողանան ըստ պատշաճի քննություն հանձնել։ 11-րդ դասարանցի Լուիզան ապագա բանասեր է, այս որոշումից հետո փաստորեն անիմաստ են դառնում պարապելու վրա ծախսված ժամանակը, գումարն ու էներգիան։
Իսկ անգլերեն մեծ բացթողումներ ունեի եւ դժվար կար ժամանակահատվածում հասցնել նրան, որքան գիտելիքներ ունենամ անգլերենից, այնքան էլ գրականությունից, դրա համար շատ մտահոգ եմ եւ կցանկանայի, որ վերանային այդ որոշումը։ Մտահոգված եմ այն բանով, որ եւ անվճար կարող է չկարողանալ ընդունվել, եւ բանասերի համար ավելի կարեւոր է հայ գրականությունը լավ իմանալ, գրողների կյանքը եւ ստեղծագործությունները, քան անգլերենի իմացությունը, որպեսզի բանասերը տարբերվի մյուս ֆակուլտետների գնացումներից։ Հատկապես այս տարվա բանասիրական ընդունվել պատրաստվող շրջանավարտները ավելի լուրջ խնդրի առաջ են կանգնել։ Այս տարվա դիմորդները ավելի վատ իրավիճակում են, որովհետև եւ մեծ ժամանակի կորուստն են, եւ էներգիայի, եւ գումարի, եւ չեն կարող այս մի քանի ամսում հասցնել անգլերենը, եւ ուսուցիչը երևի չեն կարող գտնել, որպեսզի ընդունվեն, եւ իրենց երազանքները կարող է չկարողանան իրականանալ այդ որոշման պատճառով։ Նախարարությունն էլ պետք է պարտադիր սա քննարկեր մի հատ գրականագետների հետ կամ մասնագետների հետ, նոր այս որոշումը կայացվեր։ Եվ գրականագետներն էլ ու ուսուցիչներն էլ անպայման պետք է բողոքարկեն սա, որպեսզի սա վերանայվի, չի կարող այսպես լինել։ Գրականությունը մեր գովության, մեր հարատևության կարևոր կրվաններից մեկն է եւ անպայման պետական ոչ միայն ուսուցիչները, աշակերտները, գրականագետները, այլև պետական հոգացություն պետք է լինի սեփական գրականության հանդեպ։ Գրականագետը բնավ չի զարմանում կայացված որոշումից, մեր երկրում մշակույթի գրականության արժևորման ուղղությամբ անելիքները շատ են։ Վերջին տարիներին բնականաբար անտարբեր, անհարգալից վերաբերմունք է դրսևորվել հայագիտական առարկաների նկատմամբ ոչ միայն հայ գրականության, այլև հայոց պատմության, հայ եկեղեցու պատմության նաև, եւ չգիտես ինչու մարդիկ որոշել են, որ դրանց կարելի է ուղղակի մատների արանքով նայել։ Թումանյանի 150-ամյակը ինչ ձևով նշվեց, պատշաճ նշվել է թե չէ։ Չի նշվել։ Ղևոն Դալիշյանի 200-ամյակ ենք մենք նշել։ Միայն ակադեմիական մակարդակով ենք նշել։ Պետությունը որևէ բան ձեռնարկել է, թե չի ձեռնարկել։ Տևական ժամանակ է պետական հոգացության ներքո են մեծանուն հեղինակները, ազգային արժեքները, պատմությունը, որով յուրաքանչյուր պետություն իր ուրույն տեղն է ունենում համաշխարհային արժեքների մեջ։ Եթե պետությունը, պետության ղեկավարը ուշադրության կենտրոնում իրենց ուշադրության առանցքում չեն պահում, սա շատ լուրջ վտանգներ կարող է ունենալ։ Ու շատ լուրջ իր հետևանքներով։ Որովհետև երկրներ կան, որտեղ երկրի ղեկավարը պարտադիր պետք է ոչ միայն ընթերցած լինի, այլև այսպես իրենց ազգային առարկաներով հետաքրքրված լինի, անպայման գրականությունը շատ իմանա, դրանք շատ կարևոր բաներ են։ Մասնագետները ակնկալում են, որ այս որոշումը կբեկանվի և գոնե հաջորդ ուսումնական տարում հայագիտական առարկայից բանավոր քննությունը կվերականգնվի։ Իսկ նախարարությունից տեղեկացնում են, առաջիկայում նախարարը պարզաբանում կներկայացնի ընդունելության քննությունների փոփոխությունների վերաբերյալ։